ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, Ձեռբեր Անելիկ Բանկի եւ Boom Amsagri համատեղ Boom Energy Visa Plastic Card. Կերամամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամա Մարացի։ Ողջույն բոլորին, Շանթ հեռուստաընկերության եթերում X-Factor հեռուստաշոուի օրագիրն է։ Վստահ եմ նայել եք իրաքնօրյա եթերը եւ լավ ծանոթեք Մարիա Կուրտիկյանի հետ, որը վաստակեց 4 այո ժյուրիի կողմից։ Այժմ ձեզ առաջարկում եմ ավելի լավ ծանոթանալ նրա հետ։ Գնացինք։ Мамо моя, пришла пора, а я весела и молода. Я жити хочу, я люблю. Мамо, не лай дочку свою. Браво, шасси, երկեցիր. Այլ ազգի ժողովրդական երգը ինձ թվում է, որ դու մի օր մեզ կերգես իսկապես հայերենով ժողովրդական երգ։ Կարող եմ։ Մենք ձեր մեր ճանաչել կարնենք դեր։ Դյադա, դու ոչ պիանիեր լինես։ Будь готов, на всё готов. Մենք արդեն պատրաստ ենք ասել մեր վճիռները։ Անդրե, ես ասում եմ այո։ Ես ասում եմ վերապահումներով այո։ Ես գիտեմ, որ դու վերապահում չգիտես ինչա նշանակում։ Դրա համար մեկը ուրախ եմ։ Ես էլ չգիտեմ։ Այո։ Իհարկե այո։ Շնորհավոր։ Այո, տենց աչի վրա Ուկրաինան է, տենց գնում է։ Ստեփան Կուրտիկյան, գրող։ Տիգրան Կուրտիկյան, քիմիական գիտությունների դոկտոր։ Անահիտ Կուրտիկյան, ջութակահարուհի։ Ստեփան Էլ Կուրտիկյան, երգչուհի։ Մարիա Կուրտիկյան։ Մեր ընտանիքում ամեն մարդ իր ուժերով է ամեն ինչի հասե ու վատ բաների չեն հասե կան մարդիկ իմ ընտանիքում, բայց ես էլ այդ մարդկացից մեջ եմ ու ես համարում եմ, որ ես էլ պետք է ինքնուրույն ինչ-որ բանի հասնեմ ու ես մտադիր եմ, ես մտածում եմ, որ մի բան պետք է մոտը ստացվի։ Ես ապրում եմ արդեն կարելի ասել 10 տարի Ուկրաինայում եւ ստեղ եկել եմ մի քիչ հյուր կարելի ասել, որտեղ ստեղ ապրում այն պապիկս, իմ եղբայրս։ Ես սովորում եմ Գեղարվեստի համալսարանի 3-րդ կուրսում։ Դպրոցական ժամանակ զբաղվել եմ ֆլորիստիկայով, գրավել եմ անգամ 5-րդ դասարանում, կարծեմ, եթե լավ եմ հիշում, առաջի տեղը Ուկրաինայում։ Նաև ավարտել եմ երաժշտական դպրոցը, սովորել եմ ջութակի եւ վոկալի բաժնում։ Ես սովորել եմ գիմնազիա Դևոսվիտ եւ ինքը նկարչական եւ գեղարվեստի գիտուներ։ Օ՜, կերամիկան այնտեղ ամենակարևոր դասերից մեկն էր։ She never noticed how you stop and stare. Իմ սիրտս իհարկե ավելի շատ երգել է ուզում։ Այն, որ ես գիտեմ ուկրաինական եւ հայկական ժողովրդական երգերը, այդ ավելի շատ իմ պապիկից ու իմ տատիկից է։ Պապայիս հայրի եւ տատիկից իմ մամայի կողմից։ Տատիկս ուկրաինացի է, երբ ինքը ինձ փոքր ժամանակվանից սովորացնում էր հենց ուկրաինական ժողովրդական երգեր, իսկ պապիկս հայկական ժողովրդական երգեր, ու այտենց ես մի քիչ մոռացել եմ իհարկե հայկականը, որտեղ ավելի երկար ժամանակ ապրել եմ Ուկրաինայում եւ ստիպացի ավելի շատ ուկրաինական երգեր երգել, բայց ես մտածում եմ, որ ես հայկական երգելը կհիշեմ, կվերհիշեմ ավելի ճիշտ, որտեղ ես դա ուզում եմ ու մտածում եմ դրան կհասնեմ։ Իմ
Պապիկս Տիգրան Կուրտիկյանը ինքն է, կարելի ասել, ինձ ասել, որ ես գնամ X Factor-ում մասնակցեմ, որովհետև ինքը շատ է սիրում շանթ հեռուստաընկերությունը, այո։ Ես մտածում եմ, որ ինքը ուրախ է, որ ես մասնակցում եմ X Factor-ին։ Անգամ երևի բոլորից ամենաուրախը ինքն է, որ ես նեք մասնակցում եմ, ու դա իմ համար շատ կարևոր է, որովհետև ես ոնց որ փոքր ժամանակվանից ուզում եմ ինչ-որ բան ապացուցեի, ցույց տայի, որ ես էլ ինչ-որ բան կարող եմ, ես էլ կարող եմ ինչ-որ բանի հասնեմ։ Դե ես շատ եմ ուզում, որ այս X Factor-ի օգնությամբ, բայց դե նայենք, լավ, ոնց ստացվի, որովհետև ես մտածում եմ, որ շատ, էլի շատ ուժեղ երեխեք կան, ու իրանք էլ շատ ուժեղ են երգում, ու չեմ ասի ես, որ ես բոլորից լավ եմ երգում, բայց ես ուզում եմ դրանով զբաղվեմ։ Լսումները դեռ շարունակվում են, հաջորդ փուլի այցեկարտ ստանում են լավագույնները։ Ես Ավետիկ Ղազարյանն եմ, 23 տարեկան, մասնագիտությամբ երաժիշտ եմ, ավարտել եմ Հողային բաժինը կոնսերվատորիայի, կլարնետահար եմ մասնագիտությամբ, բայց դրան զուգահեռ նաև տիրապետում եմ սաքսոֆոն գործիքին, եւ ես վերջերս սկսել եմ զբաղվել վոկալով, նաև վոկալի հետ համատեղ գիթարով եմ պարապում։ Gonna feel real good, gonna make a difference, and gonna make it right. As I turn up the color on my favorite winter coat, this wind is blowing my mind. Որոշեցի վերցնեմ, փորձեմ, տեսնեմ ինչ կլինի, ու ստացվեց, ինտերնետի լայն հնարավորությունները թույլ տվեցին, որ ինքնուս ստացվի մոտս։ Կլարնետ մանկուց եմ ընտրել, ժամանակ դեռ իմը չէր որոշումը, երբ որ մեծացա, հասկացա, որ իմ գործիքն է, շատ եմ սիրում այդ գործիքը, իսկ սաքսոֆոն ընտրեցի նրա համար, որտեվ նմանություն կար կլարնետին, բացի այդ նրանով ավելի շատ էր հնարավորությունները կոնկրետ ջազ նվագելու համար։ Աշխատում եմ, հիմնական աշխատավայրս դա օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի նվագախումբն է։ 2009 թվականին օպերայում մրցույթ էր հայտարարվել նվագախմբի տեղերում։ Այդ ժամանակ մասնակցեցի անց աշխատանքի եւ մինչեւ հիմա աշխատում եմ այնտեղ որպես երկրորդ կլարնետար։ Նաեւ մի քանի այլ տեղերել եմ աշխատում կլարնետով երիտասարդական նվագախմբում։ Երիտասարդական նվագախմբ նորից մրցույթով եմ անցել դեռ կոնսերվատորիայում սովորել տարիներին, համերգներ շատ ենք ունենում եւ շրջագայում են շատ։ Օրինակ այս վերջերս համերգներով գնացել ենք Օդեսա, այնտեղ շատ ինստուգմը լավ համերգներ ունեցանք։ Դեռ անցյալ X Factor-ից միտք կար մոտս, որ ուզում եմ մասնակցել, ճիշտ է, պարապում եի վոկալով այդ ժամանակ, բայց զգացի, որ թերիայի մոտ թույլ է այդ ժամանակ, իսկ հիմա մոտս մի քիչ վստահություն ունեմ եւ տեսնենք ոնց կստացվի։ Բարև ձեզ։
Ուրեմն ձեզ։ Ո՞նց է Ավետիկ։ Շատ լավ, մերսի։ Ինչ եք երգելու։ Bill Withers-ի Just the Two of Us։ Just the Two of Us։ Okay, երգեք։ Sun comes shining through to make those rainbows in my mind. When I think of you sometime, I want to spend some time with you. Just the two of us, we can make it if we try. Just the two of us, just the two of us, just the two of us. Building castles in the sky, it's just the two of us, you and I. Just the two of us, my baby, baby, just the two of us. Just the two of us, building castles in the skies, just you and I. I hear the crystal raindrops fall on the window down the hall, and it becomes the morning dew. And darling, when the morning comes and I see the morning sun, I wanna be the one with you. Just the two of us, we can make it if we try. Just the two of us, just the two of us. The two of us building castles in the skies, just the two of us, you and I. Քո կարծիքով ո՞նց էր ելույթդ, լավներ։ Դե, տենց չէ։ Իսկ կլարնետ նվագել այդ խաղեր անելուն օգնում, հա՞։ Կլարնետով միայն դասական եմ նվագում, հետևաբար ոչ։ Իսկ սաքսոֆոնով այո։ Իսկ սաքսոֆոնով ի՞նչ։ Սաքսոֆոնով օգնում է։ Ավետիկ ջան, ուրեմն հաստատ կլարնետով, կլարնետի վրա ավելի լավ ես նվագում, քան երգում ես։ Ես վստահ եմ, որովհետև շատ հում, խակ բաներ կար, ինչ որ հետարքիր բան կար, բայց դու լավ տենց մի տխրի։ Բայց միևնույնն է, ինչ որ շատ աշխատելու բան ունեիր, ու իմ համար պատրաստ եմ։ Ու իմ համար մի քիչ սենց միջին էր քո ելույթը, ոչ շատ վատ էր, ոչ լավ էր, առանձնապես չզարմացրեցիր։ Ավետիկ, զգացվում էր, որ տիրապետում ես գործիքին, որտեղ ձայնիդ մեջ հետաքրքիր էր այդ, որ բարձրանում էիր, իջնում էիր, տեղտեղ այդ մելիզմները, շատ նման էր ոչ թե երգչի արած մելիզմի, այլ դուխավիկի արած մելիզմի։ Ես ծանոթ եմ շատ մարդկանց, ովքեր որ եւ նվագում են եւ երգում են, եւ այդ նույն տենդենսը նրանց մոտ նկատվում է։ Ես էլ հետաքրքիր, ինչ որ գիտես, հետաքրքիր բան կար իրա մեջ։ Ես համաձայն եմ իրոք Անդրեի հետ, համաձայն եմ նաեւ Գիսանեի հետ, որովհետեւ հում բան կար, ինձ թվում է, երբ որ զբաղվել ես քո գործիքով, դու արդեն կողքի ես երաժշտությունը, միշտ իմացել ես, որ կարողանում ես երգել, ձայն ունես, լուխ ունես, բայց չես զբաղվել երգեցողությամբ, կամ եթե զբաղվել ես, շատ քիչ։ Այդ ամեն ինչ երևաց, դու միկրոֆոնը բռնել են հեռավորության, որոնց որ կբռներ, ասենք կլարնետի են տակի մասը։ Իմ առաջին բեմն է սա։ Ինձ դուր եկավ այդ հասարակ վիճակը, բայց այդ հաղթող ու շահեկան վիճակ չի, քեզ օգուտ չի այդ վիճակը, հասկանում ես։ Ես նախ ողջունում եմ, որ դու տիրապետում ես արդեն քո ասելով երկու գործիկի եւ երեք ահոմ։ Այդի՞ չի դզած։ Չէ, հակառակը։ Դες, բայց ցավոք, դու 23 տարեկան ես, եթե նույն պաղվածքը քո բեմում լիներ 17, то есть նույնը դու աներ 17 տարեկան տարիքում, լավ դուրս գայր այս ինչ ինչ որ բան, միգուցե դա իսկապես կուտվեր, բայց հիմա ուզում ես ինչ որ ավելի ու դու չես տալի այդ ավելի շատը։ Ինձ դուր եկավ քո այդ տեխնիկական բաները, որը դու կարողանում ես անես, որովհետև ինչ անել գործիկով, ինչ անել ամենաբարդ գործիկով, то есть ձայնալարերով, դա շատ մեծ տարբերություն կա դրա մեջ, то есть դու կարաս մեջը լսես, զգաս, բայց արտաբերելը, եւ դա քո մոտ կա։ Չգիտեմ, դու ինձ շատ դուր եկար, եւ ես ասում եմ այո։
պրոյեկտի ընթացքում կկարողանանք արդյոք շատ արագ տեմպերով այդ առաջընթացը ապահովել, որպեսզի դու մնացած շատ ավելի լավ երկողներին կարողանաս հասնես։ Այ դա իմ համար մեծ հարցական է։ Երաժիշտ է։ Այդ պատճառով ես խոսքը փոխանցում եմ Անդրեին։ Ինձ թվում է նա ուղղակի խոսքը ձգձգում է, որպեսզի դու համաձայնվես նրանց համերգին նվագես իրենց հետ։ Չգիտեմ, ինչ որ այդպեսի բան է զգացվում։ Ես չգիտեմ դու կհասցնես պարապել, որպեսզի մենք գնանք տուրնե Էմպիրայով, չգիտեմ։ Մենք։ Ես մենք։ Ես դու մենք, հա։ Ես ասում եմ այո։ Դե որ ասում է Անդրեն, այո, ուրեմն մի բան գիտի, ես էլ եմ ասում այո։ Շնորհավոր, դու անցար ադեպտում։ Այսօր այսքանը կհանդիպենք 5-7 օրը նոր լսումներով, նոր դեմքերով և նոր բացահայտումներով։ Հաջողություն։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ և լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր անելիք բանկի և բում ամսագրի համատեղ բում Energy Visa Plastic Card։